Քվեարկությունն ընդանում է հատուկ կահավորված սենյակում, որտեղ տեղադրված են քվեախցիկներն ու քվեատուփերը։ Մինչ դուք կատարում եք ձեր ընտրությունը, ընտրատեղամասային հանձնաժողովի անդամները վստահված անձինք, դիտորդներն ու լրագրողները հետևում են, որ չխախտվի քվեարկության կարգը։ Այդուհանդերձ, քվեարկության ներկա գտնվողներից որևէ մեկը իրավունք չունի ներազդել ընտրողի ազատ կամքի վրա խախտել քվեարկության գաղտնիությունը։ Սենյակը պետք է լինի հնարավորինս ընդարձակ, որպեսզի հանձնաժողովի անդամները եւ քվեարկությանը ներկա լինելու իրավունք ունեցողները կարողանան միաժամանակ կատարել իրենց աշխատանքը։ Դաշտում պահեն քվեատուփը, քվեարկության խցիկները և խցիկներից մինչև քվեատուփն ընկած հատվածը։ Քվեաթերթիկը լրացնելիս ընտրողը պետք է կանգնած լինի դեմքով դեպի հանձնաժողովը և թիկունքով դեպի պատը։ Խցիկները պետք է տեղադրվեն այնպես, որ քվեարկելու պահին ընտրողը լինի հենց այս դիրքով և կարողանա գաղտնի լրացնել քվեաթերթիկը։ Խցիկները պետք է տեղադրվեն միմյանցից առնվազն 1 մետր հեռավորությամբ, ունենան բավարար լուսավորվածություն, լինի գրիչ։ Քվեարկության սենյակի կահավորումը պետք է ավարտվի քվեարկության նախորդ օրը մինչև ժամը 24-ը։ Ընտրական հանձնաժողովի նախագահը պարտավոր է ապահովել քվեարկության բնականոն ընթացքը, իսկ եթե նրան չի հաջողվում, ապա այդ իրականացվում է ոստիկանության օժանդակությամբ։